Մանրատերև քեզի, ծածկոց կենեմ քեզի, Այ այերա, լենատերև քեզի, պատոց կենեմ քեզի, Այ այերա, Որքան էլ ժամանակները փոխվեն, հայ մայրերը չեն դադարելու երգել օրորոցի կողքին։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հասմիկ Հարությունյանը Թալիշի օրոր երգելով այսօր էլ կանգնած է Արցախից եկած կանանց կողքին։ Արցախի բոլոր ծնված եւ նոր ծնվելիք բալիկների համար սիրով։ Թիկունքն ամուր պահելով, առաջնագծին ուշ տալու օգնությունը չի ուշանա։ Մեր տունը ռեստորանային համալիրն արդեն երկար ժամանակ է, ինչ հարթակ է ծառայում արցախյան ուտեստների պատրաստման նախագծի համար։ Նախաձեռնությունը Տերյան մշակութային կենտրոնինն է, այստեղ կգտնեք արցախյան թթուներ, ավանդական ճաշատեսակներ, պատրաստված սիրով, Արցախից եկած ու հայաստանցի կանանց ձեռքերով։ Ամեն ինչն են մեր համար համով, այսի չի մանամ, իրանք ինչ կուզեն ուտեն, որն էլ Ղարաբաղի սարկազնա շատ համով անում։ Զկերը սարքեն, թուզը սարքեն, կընց մնձյուկը, անգամ դրա կոթերն են թթու դնում, հա, այստեղ նման բաներ չկա, փորձում ենք, հա, այստեղ մենք անենք, որ տեսնեն։ У кого какие навыки, мы делимся. Нет, сказать, чтобы конкретно кто-то та работу делал. Мы все это делаем сообща. Այսօր լոբի ենք մաքրել, այս բազուկն ենք մաքրել, հիմա էլ լցնում ենք բանկաները, պամիդոր ենք մաքրել, ձմեռային սալաթ ենք սարքել, հիմա հերթա բազուկիննա, որ լցնենք բանկաները։ Այս պահին պատրաստում ենք ճակնդեղի թթու, ճակնդեղի թթու են դնում, բարբարով սյունիքի լեզով կոչումա ճղթթու։ Պահանջարկը շատ-շատ է, օրվա դրազը օրը առաքում ենք, կուրկուտ ենք սարքում, փորի բանը, տավարի փորա կոչումա, էլի Ղարաբաղի բարբարով թափան, թափանի թթու է կոչում, էլի պահանջարկը շատ մեծ է, առաքումը օրվա ինչ անում եք, օրն էլ առաքում եք։ Ղարաբաղում կուրկուտը շատ տարածված է։ Ուրախության ուղղության սեղանները միշտ կուրկուտ են եփում։ Հիմա մի կիլո կուրկուտին, կիլո կես միս, հետո էլ 3 լիտր ջուր։ Կուրկուտը լցնում ենք տակը, միսը, հետո կուրկուտը, հետո էլ այդեն չերչեր։ Ահա, խնդրեմ։ Էս արդեն եփելու վրա է։ Հա։ Չէ, 3-4 ժամ, 3 ու կես, 3-3 ու կես ժամ։ 8 ժամ չէ, շուտ է եփում։ Ահա։ Դե դին ավան դուք ամեր մեծերից ենք սովորել, եսի մեր պապերից, տատերից։ Մեր տատիկ, իմ տատիկից, հա։ Կդնենք սիրուն բանկաների մեջ։ Թթու կդնենք, հետո էլ համով, համով կուտենք։ Արցախի ավանդական թթվի տեսակներից է թափանի թթուն, որը ունի շատ մեծ պահանջարկ եւ շատ արագ սպառվում է եւ մենք ամեն օր մեծ քանակությամբ նորից պատրաստում ենք եւ իհարկե տավարի լեզուն շատ պահանջարկ ունեցող թթվի տեսակներից է հենց իրենց ավանդական թթուներից։ Եվ ունենք վարունգի թթու, ունենք նաեւ մարինացված տեսակների իրա, սրանք լեչոներ են, գազարի, բիբարի, այնտեղ նորություն ունենք բիբարի, դդմի եւ բրոկոլի թթուները ներկայացված սխտորի շատ հարցնում էին, այդ իսկ պատճառով սա էլ նորություն է։ Սոխի թթուն ունենք եւ այնտեղ իհարկե կան ավելի ուրիշ տեսակներ, խառը թթուներ, տարբեր, փորձում ենք լայնացնել տեսականին օրեցօր։ Վաճառքից ստացված ամբողջ հասույթը տրամադրվելու է նախագծի իրականացման շուրջ աշխատող արցախցի կանանց։